Biblia krusen ne hakovjanem aisolis arses riskverst nem supas valda mai bashkakan kentro ni ni buskuj evelina kerubianit haruhi masu balertes kohose haruhi masin haruhi da Benim şimşakan umineri son iman bütünler olur bu çat fazla defandıkım ben hümdakanım երեխաների մեծերում որի ժամանակ երեխաների մոտ լինում է հիմնականում ջերմության բարձրացում քրոշտոս անհանգստություն լինում է ընդհանուր օրգանիզմի թույլություն իսկ ինչպես պետք է պաշտպանել հարբուխից հարբուխով եթե հարբուխով հիվանդ մաշկական է երեխա կամ թեկուզ մեծ պետք է առանձնացնենք նրա հիվանդասենյակը նրա պարագաները Բաժակը ընդհանուր սենյակը, հիվանդասենյակը հաճախակիչ հետ օգտագործվի։ Որպեսզի այդպես չվարվի։ Որպեսզի, հա, հիմնական դիմակներով, եթե շփվում եք հիվանդ հետ դիմակներով, որպեսզի դուք չվարակվեք։ Իսկ ինչ պետք է անենք, եթե որ արդեն հիվանդացել եք հարբուխ։ Հարբուխ, եթե արդեն հիվանդացել եք, պետք է անպայման մայրիկը անկողնային ռեժիմ ապահովի ձեզ բավիկի համար եւ անպայման դիմի բժշկին։ Եթե ջերմության տատանումներ բարձրացում կա, անպայման պետք է բիժի դիմի բժշկին։ Այդ ժամանակ անկողնային ռեժիմից բացի ամենակարևորը պետք է առատ հեղուկներ օգտագործել, սննդակարգը կարգավորվի, որպեսզի բալիկը շատ չջրազրկվի եւ շուտ ապաքինվի, իսկ ջերմության տատանման բարձրացման դեպքում անպայման պետք է դիմեն բժշկին։ Չես նրականություն ձեզանից, կարծում եմ շատ ենք, կիրեց, տեսություն պաչին է։